Սիրո տոներից մինչև մարտի 8-ը Իդեալ համակարգում ստացեք լրացուցիչ 8% զեղչ սալիկների ամբողջ տեսականու համար։ Տիկին Դավոյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ուզում եմ շատ կարճ անդրադառնալ վերջերս մեր շրջայցից մարզերում, մեր ներկուսակցական քարոզարշավն է, սակայն մենք նաև շրջում ենք քաղաքներում, բնակավայրերում և խոսում մեր քաղաքացիների հետ։ Եվ ես ուզում եմ այստեղ կիսվել իմ տպավորություններով, ընդդիմադիր գործընկերների հետ հիմնականում, ասել, որ հարգելի ընդդիմադիրներ, ձեր այսքան ջանքերը այս ամբիոնից և տարբեր ամբիոններից պարզվում է հիմնականում իզուր են։ Իզուր են ձեր ջանքերը այն ուղղությամբ, որ դուք տանում եք ամեն կերպ վարկաբեկելով խաղաղության գործընթացը։ Ցավում եմ, բայց պիտի դուք տեղյակ լինել այդ նորության մասին։ Քաղաքացիներին ընդհանրապես այստեղ կատարվող ոչինչ չի հետաքրքրում, որտեղ հողի վրա իրենք տեսնում են խաղաղությունը և խաղաղության հետ կապված բոլոր դրական փոփոխությունները, որոնք կան և որոնք պիտի ավելի զարգանան։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ի ցավ ձեզ, չգիտեմ, երևի ցավ կապրեք, բայց ես մարզերում նորից վերջապես ֆիքսեցի, վերջնական հասկացա, որ ընդդիմության խոսույթը մեր քաղաքացիներին հիմնականում չի հասնում։ Եվ ի ցավ ձեզ եմ ասում, և ի ուրախություն բոլորիս, որ մարդիկ այս մտացածին իրականությունից դուրս են, որ խաղաղությունը մեզ պետք չէ, որ այսպիսի խաղաղությունը մեզ պետք չէ և երկիրը կործանվում է, երկիրը պիտի փրկեն ինչ-որ անձինք իմպիչմենտով, ինչպես նոր մեր գործընկերներից մեկն ասեց, և տարբեր այլ գործիքակազմով։ Քաղաքացիները ապրում են մի իրականության մեջ, որտեղ տեսնում են բազմաթիվ կատարված աշխատանքներ, տեսնում են ճանապարհներ, դպրոցներ, մանկապարտեզներ, ջրագծեր, այս վերջերս արդեն հեցի հետ կապված, հոսանքի հետ կապված բազմաթիվ խնդիրների լուծումներ, և այն կեղծ օրակարգը, որ ընդդիմությունը անընդհատ առաջ է քաշում, մեր քաղաքացիների մոտ չկա։ Ես շնորհակալ եմ մեր քաղաքացիներին, որոնք մեզ քննադատում են մեր հանդիպումների ժամանակ և իրենք վերցրել են իրենց վրա ընդդիմության դերը, և հավատացնում եմ ձեզ, որ մենք շատ գոհ ենք, որ մեր ընդդիմախոսները մեր քաղաքացիներն են, նրանք ավելի սրտացավ են, նրանք, այո, նրանք ավելի սրտացավ են, նրանք ավելի ճիշտ են քննադատում մեզ և ավելի իրատեսական են նրանց բոլոր գնահատականները։ Հետևաբար, հարգելի գործընկերներ, ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ այն բոլոր թեզերը, որ այս 5 տարիների ընթացքում այստեղից բերեցիք և ձեզ կոտորելով սկսեցիք համոզել, որ չէ, այս իշխանությունները կործանում են մեր երկիրը, ուզում եմ ձեզ վատ լուր հայտնել։ Քաղաքացիները այդ լուրերի հետ որևէ առնչություն չունեն և որևէ կերպ չեն ընկալել։ Նրանք ընկալել են միայն մեր խաղաղության օրակարգը և այն դրական փոփոխությունները, որոնք տեղի են ունենում։ Շնորհակալություն։